Conservatives, Patriots and Affiliates, Sir Edward Lee. Prime Minister, a major part of the peace treaty successfully negotiated between your two countries and President Trump was the creation of the Zangezur Corridor. This is a corridor linking Azerbaijan through southern Armenia to Turkey. And whilst there are obviously implications, good implications for increasing trade, there is some doubt whether the creation of this corridor is as much in the interests of Armenia as Azerbaijan. So could you tell us the main differences in your understanding of the Zangezur corridor between Armenia and Azerbaijan? Thank you. Prime Minister, would you like to respond? Շնորհակալ եմ։ Գիտեք, Վաշինգտոնում ընդունված փաստաթղթերը իրենք ծավալուն չեն։ Եւ այնտեղ ընդունված փաստաթղթերը եւ հռչակագիրը ընդամենը մեկ էջ է 5 կետերով։ Եւ խաղաղության համաձայնագրի նախաստորագրված տարբերակը նույնպես ծավալուն չէ, եւ ես կխնդրեի բոլոր այն գործընկերներին, ովքեր հետաքրքրված են թեմայով կամ առավել եւս պատրաստվում են հրապարակային խոսել այդ թեմայով, բացարձակապես դժվար չի այդ մեկ էջանոց պլյուս մի քանի էջ փաստաթուղթը կարդալ։ Իսկ ինչ կիմանանք մենք այդ փաստաթուղթը ընթերցելուց։ Կիմանանք, որ ձեր նշած խոսույթը ընդհանրապես գոյություն չունի եւ բացակայ է այդ փաստաթղթերում։ Տեսեք, ես էլի ուզում եմ ընդգծել, դուք օգտագործում եք զանգեր չէ, եւ ես կխնդրեի բոլոր այն գործընկերներին, ովքեր հետաքրքրված են թեմայով կամ առավել եւս պատրաստվում են հրապարակային խոսել այդ թեմայով, բացարձակապես դժվար չի այդ մեկ էջանոց պլյուս մի քանի էջ փաստաթուղթը կարդալ։ Իսկ ինչ կիմանանք մենք այդ փաստաթուղթը ընթերցելուց։ Կիմանանք, որ ձեր նշած խոսույթը ընդհանրապես գոյություն չունի եւ բացակայ է այդ փաստաթղթերում։ Տեսեք, ես էլի ուզում եմ ընդգծել, դուք օգտագործում եք Զանգեզուրի միջանցք արտահայտությունը։ Որտեղից այդ արտահայտությունը ձեզ։ Որտեղ եք կարդացել այդ արտահայտության մասին։ Նման արտահայտություն չկա, չի եղել եւ համոզված եղեք, չի լինի Հայաստան-Ադրբեջան համաձայնեցված որևէ փաստաթղթում։ Եւ ես ասում եմ, ես վերջերս ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանի ամբիոնից նույնպես ստիպված եղա անդրադառնալ այս խնդրին, որովհետեւ տեսեք, ես ասում եմ, որ խաղաղությունը խնամք է պահանջում։ Այդ խնամքի շատ կարևոր ատրիբուտ է լեգիտիմ բառապաշարի օգտագործումը, լեգիտիմ համաձայնեցված բառապաշարի օգտագործումը։ Ես ՄԱԿ-ի ամբիոնից ելույթ ունեցա եւ արձանագրեցի, ընդ որում նույնը կարող եմ ասել այսօրվա ելույթի մասին, եւ արձանագրեցի, որ իմ ելույթի մեջ չկա մի բառ, մի արտահայտություն, որի ծագումնաբանությունը ես չեմ կարող ցույց տալ Վաշինգտոնում ընդունված փաստաթղթերից։ Հետևաբար նրանք, ովքեր օգտագործում են Զանգեզուրի միջանցք արտահայտությունը, ըստ էության, եւ իմիջիայլոց ես նաեւ դիմեցի կոչով ադրբեջանցի գործընկերոջս, որպեսզի պարզաբանի, ինչ նկատի ունի Զանգեզուրի միջանցք ասելով։ Որտեղ է Զանգեզուրի միջանցքը։ Քարտեզի վրա պետքա ցույց տալ այդ Զանգեզուրի միջանցքը, որովհետեւ եթե պարզվի, որ Զանգեզուրի միջանցք ասելով նկատի ունեն Հայաստանի որևէ տարածք, որևէ մեկը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա անուն դնել, որը ընդունված չէ Հայաստանի Հանրապետության կողմից։ Դա արդեն իսկ ձեռբերված ինքնիշխանության փոխադարձ ճանաչման կոպտագույն խախտում է, եւ կներեք, ես չգիտեմ, ինձ շատ հետաքրքիր է, դուք որտեղից գիտեք այդ արտահայտությունը, որտեղ եք կարդացել, որ Հայաստան-Ադրբեջան, տեսեք, դուք Վաշինգտոնի համաձայնությունների մասին եք խոսում, բայց օգտագործում եք բառապաշար, որ Վաշինգտոնի որևէ թղթի մեջ չկա, ընդհանրապես չի եղել, եւ ավելին վնաս է բերում խաղաղության գործընթացին, որովհետեւ ուղիղ կերպով խախտում է պայմանավորվածությունները եւ դուրս է օգտագործվող լեգիտիմ բառապաշարից։ Վաշինգտոնում մենք պայմանավորվել ենք, որ տարածաշրջանի հաղորդուղիները կբացվեն երկրների տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության հիման վրա եւ փոխադարձության սկզբունքով։ Ընդ որում Հայաստանը Ադրբեջանի համար, Ադրբեջանը Հայաստանի համար այդ հաղորդուղիները պետք է բացի եւ ներքին, եւ երկկողմ, եւ միջազգային հաղորդակցությունների համար։ Սրան գումարած Հայաստանի տարածքում գործելու է TRIPP ուղի նախագիծը, Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարեկեցության։ Եւ այս թղթի տակ ստորագրել է նաեւ Ադրբեջանը, Ադրբեջանի նախագահը։ Եւ հետեւաբար իմ կոչն է եւ ակնկալիքն է, որ օգտագործվի բացառապես լեգիտիմ բառապաշար, իսկ Ադրբեջանի գործընկերներից ակնկալում եմ, որ նրանք ցույց տան, քարտեզի վրա ցույց տան, թե որտեղ նկատի ունեն, որ հատվածն են անվանում Զանգեզուրի միջանցք։ Եթե դա որևէ կերպ վերաբերվում է Հայաստանի ինքնիշխան տարածքին, կներեք, որևէ մեկը Հայաստանի Հանրապետության տարածքում անուններ որոշելու իրավունք ունի միայն Հայաստանի Հանրապետությունը։ Հակառակ գործելակերպը նշանակում է Հայաստանի ինքնիշխանության խախտում, ինչի շուրջ բարձրագույն մակարդակով հրապարակային ձեռք է բերվել պայմանավորվածություն։ Իսկ էլի եմ ասում, անուններ, բառամթերք կարող է օգտագործվել Հայաստանի Հանրապետության տարածքի պարագայում միայն այնպիսի, որ սահմանված է Հայաստանի կառավարության կամ խորհրդարանի կամ համապատասխան մարմինների կողմից կամ համաձայնեցված է Հայաստանի կառավարության հետ։ Եվ հետեւաբար թույլ տվեք ասել, ես խստորեն դատապարտում եմ ձեր կողմից ապա լեգիտիմ բառապաշարի օգտագործումը այս հեղինակավոր դահլիճում եւ այս հեղինակավոր ինստիտուտում։ Շնորհակալ եմ։ Thank you, Prime Minister. On behalf of the Liberal Democrats Group, Շնորհակալություն, Լիբերալ դեմոկրատների խմբակցությունից պարոն Պետրան Ուիքս։ Au nom du groupe ALDE, je vous souhaite la bienvenue, monsieur le